Ինչ որ մնաց Պապիկ Սուրենյանի հայտարարությունը, մենք գնում ենք Մարս պետարան, իա ստորագրությունով, իա անուն ազգանունով թուղթը դնում են մեր դեմը, որ Սուրեն Պապիկյանն ա ուղարկել ստորագրությունները, որ գանյանք ճշտվեն, իրական ա, իրական չի։ Իսկ Սուրեն Պապիկյանը այսօր հայտարարում ա Արշալուս գյուղի ստորագրություններից տեղյակ չեմ։ Այդ Արշալուսն ու ջրառատը թե խառնում ա, թե ինչ, բայց ինքը չի կարա Արշալուսը խառնի, որ ինքը մեր դեմքերը նայի, մենք իրանից առաջ ենք քայլել շատ տեղեր, կարան իրանք հիշեն շատ բաներ, իրանք Արշալուս անունը հրապարակից էլ են տվել, թո չմոռանան, չուրանան, ինչ էլ մնում ա Զարզանդ Գրիգորյանին, թո անապաղ լուծեն այդ հարցը։ Մեզ պետք ա իա հրաժարականը, որ այս գյուղը խախան դաբրի, հանգիստ մթնոլորտում մեր գյուղապետարանը աշխատի, գյուղապետն էլ ծառայի ժողովրդին։ Իսկ Սուրեն Պապիկյանի արած հայտարարությունը այս գյուղի մեջ դժգոհություն ա, 750 հոգի մեզ հարցնում են, ժողովուրդ, այս ստորագրությունը տարերեք պահերեք տուն է, հեն ասման նախարարը հայտարարել ա, որ չի տվե, ուրեմն մենք ենք հա տարե պահե տունը, բայց նախարարի ստորագրությամբ իա անուն ազգանունով թուղթը ստորագրությունների վրա կպցրած եկել են ստե, որ ստուգեն, բայց հնարավոր է տեղյակ չլինի ինքը իա ստորագրությունը, իա անուն ազգանունը, սենց բան կարա հնարավոր լինի, ուրեմն նախարարությունն էլ չի գործում։